Գերմանական BMW-ն կարծես թե ոչային նոր դիզայն է մշակում։ Ամենայն դեպս Շանհայի ավտոսալոնում ցուցադրված BMW Concept CS կոնցեպտուալ մեքենան միանգամայն նոր շունչ է տալիս գերմանական մակնիշին և կարծես նախանշում նոր ակցենտների տեղաշարժ BMW-ի դիզայնում։ Վերջին տարիներին BMW-ի գլխավոր դիզայներ Քրիստոֆեր Բենգլը դիզայներական հեղափոխություն կատարեց, մի նոր ոչ մտցնելով գերմանական հեղինակավոր և սպորտային իմիջով մակնիշի մեջ, որը չնայած դուր չեկավ շատ շատերին, այնուամենայնիվ նպաստեց BMW-ի վաճառքի ծավալների աճին։ Հատկապես սուրբ քննադատության արժանացավ 2001-ին հրապարակ հանված, իսկ այնուհետև 2005-ին թարմացված 7-րդ սերիան, որի ծանրամարմին և վիճելի արտաքինը դարձավ լուրջ վիճաբանության առարկա։ Չնայած իր ողջ հակասականությանը, BMW-ի նոր դիզայներական ոճը հանդիսացավ այն գործոններից մեկը, որը հնարավորություն տվեց BMW-ին իր վաճառքի ծավալներով շրջանցել իր հիմնական մրցակցին, Mercedes-ին, և դառնալ պրեմիում արտադրանք թողարկող ամենախոշոր ավտոմոբիլային մակնիշն աշխարհում։ Այժմ Քրիստոֆեր Բենգլը առաջ է քաշվել և նշանակվել BMW գրուպի և նրա կազմում գտնվող բոլոր մակնիշների, Rolls-Royce-ի և Mini-ի գլխավոր դիզայներ, իսկ բում BMW-ի դիզայնի պատասխանատուն այժմ Ադրիան վան Հոյդոնգն է, որի առաջին աշխատանքն էլ հանդիսանում է BMW Concept CS-ը։ Միանգամից ասենք, որ նոր կոնցեպտը շշմեցուցիչ տպավորություն է թողնում։ Այստեղ անկասկած խոսք է գնում դիզայներական հեղափոխության, ես կասեի նույնիսկ հակահեղափոխության մասին։ Նոր կոնցեպտը վերադառնում է նախկին մինչ բենգլյան գաղափարախոսությանը, որտեղ առաջնայինը արտահայտչականությունն է և պլաստիկան։ Մոռացության գիրկն են նետվել 7-րդ սերիայի ծանրամարմին ծավալները, Z4-ի կտրուկ գծերի հատումները, 5-րդ սերիայի փոքրինչ արևելյան լուսարձակներն ու թիթեռնիկի թևեր հիշեցնող կանգազդանշանները, 6-րդ սերիայի բրոնզկամարտիկի առաջնամասը։ Նոր կոնցեպտը կարծես այլ աշխարհից հայտնված լինի, այն որևէ առնչություն չունի BMW-ի այսօրվա մոդելային շարքի որևէ ներկայացուցիչի հետ, բայց միևնույն ժամանակ այն 100%-անոց BMW է, դինամիկ, ձգված սիլուետով, ընդգծված ծավալներով, համաչափ և պլաստիկ։ Մեքենայի յուրաքանչյուր արտաքին դետալ նոր համուհոտ է ստացել, ծաղկել, պայծառացել և անհատականացել։ Առջևի լուսարձակների հայացքը միանգամայն հասկանալի է։ Ռադիատորի բնորոշ քողարկիչը արտահայտիչ և տրամաբանական, որոնք ձգված կապոտի հետ մեկտեղ վերածնում են շնաձկային նախկին գիշատիչ և խոժոր հայացքը, որն այժմ ստացել է միանգամայն իմաստավորված, նույնիսկ բանական իմաստ։ Մեքենայի ցածր տանիքը սահուն իջնում է ներքև, հետնամասում ստեղծելով մի փոքր բեռնախցիկի ծավալ, այնպես որ հեռվից 4 դռնանի սեդանը թողնում է սլացիկ կուպեի տպավորություն։ Սալոնում նույնպես հեղափոխական մոտեցում է։ Վերջ է դրված առջևի վահանակի սիմետրիկ և հարթ ձևավորմանը։ Վերադարձ է կատարվել նախկին դեպի վարորդը թեքված վահանակի և վարորդի առանձին կոկպիտի կոնցեպցիային։ Սալոնում ընդամենը 4 տեղ է նախատեսված, չնայած մեքենան իր չափերով ներկայացուցչական դասի սեդաններին է մոտենում։ Նոր կոնցեպտի ընդհանուր գաղափարախոսությունը ավերսվում է Mercedes-ի CLS 4 դռնանի կուպեի, ապակա Porsche Panamera-ի և Aston Martin Rapide-ի հետ, որոնց կարելի է դասել որպես 4 դռնանի Gran Turismo։ Ինչ վերաբերում է BMW Concept CS-ի տեխնիկական տվյալներին, ապա առայժմ ոչինչ հայտնի չէ։ BMW-ն լրություն է պահպանում նաև կոնցեպտի հետագա ճակատագրի վերաբերյալ։
Արդյոք այսպիսին պետք է լինի 7-րդ սերիայի հաջորդ ծերունդը, որին սպասում ենք 2008-ի վերջին, թե սա կարող է նախկին 8-րդ սերիայի վերածնունդը լինել։ Առայժմ որևէ բան հստակ ասել հնարավոր չէ, բայց այն, որ մենք գործ ունենք նոր ոճաբանության հետ, կարծում ենք կասկածից վեր է։ Կոնցեպտն ուղղակի չափազանց գեղեցիկ է, որպեսզի նրա ոճաբանությունը չօգտագործվի հետագայում։ Բրավո։